Առաջինը դա հարկաբյուջետային քաղաքականությունն է, այսինքն մենք մի կողմից հավաքում ենք հարկեր, մյուս կողմից ծախսում ենք այդ գումարները։ Այս մասին մանրամասն կխոսեմ հաջորդիվ։ Երկրորդը, կառավարությունը ռազմավարական նշանակության տարբեր ոլորտներում իրականացնում է բարեփոխումներ և հանրությանը մատուցում է բազմապիսի ծառայություններ, այդ թվում անվտանգային։ Մենք առիթ ունեցանք մանրամասն քննարկելու, թե վերջին տարիների բարեփոխումները ինչպես են ազդել Հայաստանի դիմագծի վրա։ Չնայած անվտանգային և լոգիստիկ խնդիրներին, Հայաստանը հրաշալի վայր է ապրելու և ստեղծագործական աշխատանքով զբաղվելու համար։ Կոռուպցիայի ցածր մակարդակը, պետական կառավարման համակարգի արդյունավետության աստիճանը, հարկային բարենպաստ միջավայրը, ֆինանսական կայուն համակարգը, արագ զարգացող հանրային ենթակառուցվածքները և բազմաթիվ այլ գործոններ գրավիչ են դարձել մեր երկիրը հազարավոր զբոսաշրջիկների, օտարերկրացիների, այդ թվում ռուս ռելոկանտների համար։ Եվ այստեղ հսկայական դեր ունի կառավարության ամենօրյա քրտնաջան աշխատանքը, որն ամեն օր Հայաստանի յուրաքանչյուր քաղաքացու հետ միասին փորձում է Հայաստանը աշխարհի վրա քարտեզի վրա դարձնել էական երկիր։ Հայաստանը միշտ հայտնվում է Ռուսաստանից արտագաղթողների առաջին եռյակում։ Եվ պետք է ուղղակի հարցնել, թե ինչու օրինակ Ադրբեջանը չկա այդ ցանկում։ Մենք մրցում ենք մեզնից զարգացման ավելի բարձր մակարդակ ունեցող այնպիսի երկրների հետ, ինչպիսիք են Թուրքիան, Ղազախստանը, Արաբական Միացյալ Էմիրությունները։ Այլ կերպ ասած, կառավարության հիմնական դերն է ստեղծել այնպիսի միջավայր, որտեղ մարդիկ կուզեն ապրել, աշխատել և ներդրում կատարել։